Նիկոլ Փաշինյանի Մոսկվա ժամանելու փաստը հայտնի էր օրեր առաջ, իսկ թե ինչի շուրջ են լինելու բանակցությունները, եղել էր վարչապետի հայտարարությունը։ Երեք մի խումբ ընդդիմադիրներ հայտարարել էին, որ փակելու են Զվարթնոց օդանավակայան տանող ճանապարհը, թույլ չտալու Փաշինյանի ուղևորությունը Մոսկվա։ Այդուհանդերձ ոստիկանության միջամտությամբ վարչապետի ավտոշարասյունն անարգել հասել է օդանավակայան և Նիկոլ Փաշինյանը մեկնել է Ռուսաստանի մայրաքաղաք։ Փաշինյանի խոսնակ Մանե Գևորգյանն ավելի վաղ պարզաբանումներ էր ներկայացրել այցի վերաբերյալ։ Հայտնել էր, որ Երակոմ հանդիպման նախապես պլանավորված օրակարգը տնտեսական բնույթ ունի, որը վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, միջազգային բեռնափոխադրումների իրականացմանը, այդ թվում Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, ինչպես նաև Հայաստանի կենտրոնական հատվածներից Նախիջևանի երկաթուղով դեպի Սյունիքի մարզ։ Ադրբեջանական կողմը և հայկական որոշ շրջանակներ անընդհատ շրջանառում են այսպես կոչված Մեղրիի միջանցքի թեման, սակայն ինչպես բազմիցս նշվել է, նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ չկա ոչ Մեղրիի, ոչ էլ Հայաստանի տարածքով միջանցք ստեղծելու մասին որևէ դրույթ։ Հայկական կողմի համար, սակայն, անկյունաքարային և սկզբունքային է գերիների վերադարձի, ադրբեջանցիների թիկունքում մնացած մեր զինվորների որոնողափրկարարական աշխատանքների, զովասների մարմինների հայտնաբերման, անհետ կորածների ճակատագիրը պարզելու խնդիրը։ Առանց այս հարցերի լուծման կամ էական առաջընթացի չափազանց դժվար կլինի տնտեսական օրակարգի արդյունավետ քննարկումը, և հայկական կողմ այս խնդրի քննարկումը համարում է մոսկովյան հանդիպման առանցքային թեմաներից մեկը։ Վարչապետի խոսնակն ընդգծել էր, որ Մոսկվայում Ղարաբաղի հարցի կամ տարածքային որևէ հարցի լուծմանը վերաբերող փաստաթղթի ստորագրում չի նախատեսվում։ Նախատեսված ժամին Կրեմլում մեկնարկել է Երակոմ հանդիպումը, բացման խոսքում Ռուսաստանի Դաշնության նախագահը ողջունել է երկրների ղեկավարներին և շնորհակալություն հայտնել նրանց Լեռնային Ղարաբաղում իրավիճակը քննարկելու նպատակով Մոսկվա ժամանելու համար։ Շուտինը նաև շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի միջնորդական ջանքերի նկատմամբ կողմերի դրական արձագանքի համար, խոսել նոյեմբերի 9-ին ստորագրած համաձայնագրի մասին, ներկայացրել, թե Ղարաբաղի վերաբերյալ իր գործողություններում ինչ սկզբունքներով է առաջնորդվել Ռուսաստանը։ Հատկապես ուզում եմ ընդգծել, որ Ռուսաստանն իր բոլոր գործողություններում ձգտել է հետևել ԵԱՀԿ Մինսկի խմբի հիմնական մշակումներին։ Մենք շարունակում ենք պարբերաբար համակարգել մեր գործողությունները գործընկերների Մինսկի խմբի համանախագահների հետ։ Այսօր կարելի է գոհունակությամբ հաստատել, որ Երակող հայտարարությունը հետևողականորեն իրացվում է։ Մեր համոզմամբ դա անհրաժեշտ նախադրյալներ է ստեղծում ինչպես հայ, այնպես էլ ադրբեջանցի ժողովուրդների շահերի արդար հիմքերի վրա երկարատև հակամարտության լիարժեք կարգավորման համար։ На справедливой основе в интересах как армянского, так и азербайджанского народов. Հակամարտող կողմերի խնդրանքով այսօր ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում գործում են 23 դիտակետեր, եւս 4-ը հետևում են միջանցքով տեղաշարժի անվտանգությանը։ Ներկայացրել է Ռուսաստանի նախագահը տարածաշրջանում իրավիճակը գնահատել հանգիստ, խոսել իրենց ճանկերի մասին։ Немало делается нами для безопасного возвращения внутренне перемещённых лиц и беженцев. Մեր կողմից շատ բան է արվում փախստականների անվտանգ վերադարձն ապահովելու ուղղությամբ։ Նոյեմբերի 14-ից Ղարաբաղը վերադարձել արդեն 48,000-ից ավելի մարդ։ Ռուսաստանի միջնորդությամբ կատարվել է գերիների եւ զոհվածների մարմինների փոխանակում, հաջողությամբ գործում է հումանիտար արձագանքման միջազգային կենտրոնը, որի շրջանակներում մեր երկրների մասնագետները լուծում են դժվար հարցեր՝ կապված բնակավայրերում բնականոն կյանքի հաստատման, վնասված ենթակառուցվածքների վերականգնման, պատմական հոգևոր և մշակութային հուշարձանների պահպանության հետ։ Ենթակառուցվածքների վերականգնման, ականաձերծման, պայթյունավտանգ միջոցների ոչնչացման ուղղությամբ ներդրած միջոցները ներկայացնելուց հետո Պուտինը խոսել է հետագա քայլերը նախանշելու անհրաժեշտության մասին։ Կարծում եմ, որ այսօր կարևոր է նախևառաջ ուրվագծել կարգավորման առանցքային ոլորտներում հետագա քայլերը, որոնք նախանշված են նախորդ տարվա նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարությունում։ Ես նկատի ունեմ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի գործունեության, սահմանազատման գծերի հստակեցման, հումանիտար խնդիրների լուծման, մշակութային ժառանգության պահպանության հետ կապված հարցեր։ Առանձնահատուկ ուշադրության են արժանի տարածաշրջանում տնտեսական, առևտրային և տրանսպորտային կապերի ապաշրջափակման սահմաններ բացելու խնդիրները։
է, որ այդ հարցերով կզբաղվի հատուկ երակողմ աշխատանքային խումբը, որը նախագահում են Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխվարչապետները։ Հույս ունեմ, որ այսօրվա բանակցությունները կընթանան գործնական մթնոլորտում և կծառայեն տարածաշրջանում կայուն խաղաղության, անվտանգության և առաջադեմ սոցիալ-տնտեսական զարգացման ապահովմանը։ Դա այն է, ինչը մեզ բոլորիս հաստատ հետաքրքրում է։ Պուտինը հույս է հայտնել, որ բանակցությունները կընթանան գործնական մթնոլորտում և կծառայեն տարածաշրջանում կայուն խաղաղության, անվտանգության և առաջադեմ սոցիալ-տնտեսական զարգացման ապահովմանը։ Շուրջ 4 ժամ տևած բանակցություններից հետո կողմերը հանդես են եկել հայտարարությամբ, Կրեմլում կայացած բանակցությունների արդյունքներով Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահը ստորագրել են համատեղ հայտարարություն Լեռնային Ղարաբաղի զարգացման վերաբերյալ։ Ռուսաստանի ղեկավարը նշել որ այդ նախագիծը մոտ ժամանակներս կներկայացնեն Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխվարչապետները։ Այսօրվա հանդիպումը համարում եմ կարևոր և օգտակար, քանի որ մենք կարողացանք բանակցել և ստորագրեցինք տարածաշրջանում իրավիճակի զարգացման վերաբերյալ համատեղ հայտարարություն։ Նկատի ունեմ կոնկրետ քայլերը տնտեսական կապի ենթակառուցվածքային նախագծերի զարգացման շուրջ։ Ադրբեջանի նախագահն իր խոսքում ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցն այլևս լուծված է և պետք է մտածել ապագայի մասին, իսկ Հայաստանի վարչապետը ասել է, որ թեև հաջողվեց ապահովել կրակի դադարեցման ռեժիմը, բայց կան շատ հարցեր, որոնք լուծված չեն։ Փաշինյանը առաջինը մատնանշել է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Հայաստանը պատրաստ է շարունակել բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Ցավոք այսօր մեզ չհաջողվեց լուծել ռազմագերիների հարցը և դա ամենազգայուն ու ցավոտ հարցն է, քանի որ դա մարդասիրական հարց է և մենք պայմանավորվեցինք, որ պետք է շարունակենք աշխատել այդ ուղղությամբ։ Բայց մենք համարում ենք, որ նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության 8-րդ կետը ցավոք ամբողջությամբ չի իրականացվում։ Ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվի կարճամկետում հասնել հստակ լուծման։ Մոսկվայում կայացած հանդիպման արդյունքներով ընդունվել է համատեղ հայտարարություն, առաջին կետով 3 երկրների ղեկավարները պարտավորվում են աջակցել տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապահովշրջափակելու մասին 9-րդ կետի իրականացման նպատակով աշխատանքային խմբի ստեղծմանը։ 2-րդ կետով սահմանվում է, որ խումբը առաջին հանդիպումը կանցկացնի մինչև 2021 թվականի հունվարի 30-ը, որի արդյունքների հիման վրա կկազմի հայտարարության 9-րդ կետի կիրառումից բխող աշխատանքների հիմնական ուղղությունների ցանկը։ Հաջորդ կետերը հետևյալի մասին են։ Գործունեության հիմնական ուղղություններն իրականացնելու նպատակով աշխատանքային խմբի համանախագահները կհաստատեն այդ ոլորտներում փորձագիտական ենթախմբերի կազմը, որոնք կներառվեն կողմերի իրավասում մարմինների ներկայացուցիչներ և կազմակերպությունների պաշտոնատար անձինք։ Փորձագիտական ենթախմբերը աշխատանքային խմբի նիստից հետո մեկամսյա ժամկետում կներկայացնեն նախագծերի ցանկ, որում կներկայացնեն անհրաժեշտ ռեսուրսներն ու միջոցառումները դրանց իրականացման և կողմերի կողմից ամենաբարձր մակարդակով հաստատելու համար։ Աշխատանքային խումբը մինչև 2021 թվականի մարտի 1-ը կողմերի կողմից ամենաբարձր մակարդակով հաստատման կներկայացնի Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության տարածքով իրականացվող միջազգային փոխադրումների կազմակերպման, իրականացման և անվտանգության ապահովման համար անհրաժեշտ նոր տրանսպորտային ենթակառուցվածքների, օբյեկտների վերականգնման և կառուցման միջոցառումների իրականացման ցանկ և ժամանակացույց, նույն կերպ Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող փոխադրումների համար, որոնք պահանջում են հատել Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության տարածքները։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոնտ։